Ոխ, խորեշինշլավ քնեցի, ոխ։ Հələ մի րոպե ես պիտի գնամ աշխատեմ։ Ես գործի վրա արդեն սովորել եմ, էմնե կովերին է տարել ենք, փշրել ենք, գնացել ես, վերցնեմ էս ցորենը մատիգան ու գնանք աշխատելու, ես էդ կովերին էլ չեմ պահելու, որովհետև ամեն օր ես էդ կովերի հետևից եմ ընկնում, դե կերտամ, իրանք փախան գնացին, հա, ես էս զորը բռնեցի, այնքան էի վազում, չկարացա։ Էս ինչ բերք ա вообще։ Էս ինչ ա ստե կատարվում, էս ինչ բերք ա, էլի սպասեք, ժողովուրդ, էս ինչ ա ստե կատարվում։ Էս ինչ ա ստե կատարվում։ Էսա հավաքենք արագի մեջ էս սրանք, ախպեր ջան։ Պես շատ վատ ա բերքը, է, չգիտեմ։ Հələ սպասեք, էսի մի հատ շարենք, ժողովուրդ, գնանք գանք ստեղ։ Ոտ, էսի քանդենք, էսի սենց անենք։ Ոտ, էսի սենց քանդենք։ Ոտ, էսի սենց շարենք։ Մկը զոնը մի հատ կգաս։ Հա, էսա եկա, ասա ինչ ա եղել։ Այսօր գիշերը լսեցի դռանս թակոց, դուրս եկա, ոչ ոք չկար։ Միգուցե դա կենդանի էր։ Չէ, դա մարդ չէր, աչքերն էին վառվում։ Ի՞նչ ես խոսում դու։ Հիմա ես քեզի հավատամ, թե չէ։ Էս ի՞նչ ես ասում դու, բայց։ Ախր դե դի չի լինի հավատալ, է։ Ժողովուրդ, հա, մոռացա, բարև բոլորին, ես մեկը զոն եմ, այսօր մի տարօրինակ բան ա կատարվում գյուղում։ Գյուղացիները վախեցած են, ասում են գիշերները ինչ-որ մեկը դռները թակում ա։ Բայց մենք չգիտենք, դրա համար հենց հիմա դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, մենք վաղը կբացահայտենք այդ ամեն ինչը, գնանք քնենք, մութը ընկավ ոնց որ, հա, գնանք քնենք ու տեսնենք մենք վաղը առավոտյան ինչ ենք անելու։ Ну, в принципе, ժողովուրդս, եկեք շատ շուտով հասնենք 100 բաժանորդ, իսկ մենք գնանք քնելու, որ տեսնենք ինչ ա կատարվում вообще, ինչ ա տեղ կատարվում։ Հասկանում ես։ Ոտ, գալիս ենք ստեղ, էջխեմ, պեչքեմ բացում, ես չեմ հասկանում։ Էսի գցենք ստեղ, մեր կայֆեր-կայծերը։ Ոտ գանք ստեղ պառկենք ու քնենք։ Բոլորիդ բարի գիշեր եմ մաղթում։ Էս ո՞վ ա, մի վայրկյան։ Էս ո՞վ ա, հələ մի վայրկյան։ Չհասկացա։ Հələ մի վայրկյան, էս ո՞վ ա, կա ինձ ա թվում։ Հələ մի րոպե, թեմ դուռը բացեմ։ Ախ, աչքերս փակը։ Ո՞վ կա ստեղ։ Ո՞վ կա ստեղ։ Էս ոչ մեկ չկա։ Չհասկացա։ Ոյ, էս ինչ էֆեկտներ ա։ Ոտ հələ ստե գանք, նայենք, տենանք։ Էս դուռը փակենք, գնանք էս թուրը արկի մեջ ես վերցնեմ։ Ոտ էս թուրը չէ, էն diamond, դա որ դա ինչ է դի, մեկ է կերկա էսի վերցնենք, հա, ու կերկան վերցնենք, որովհետև մենք ժողովուրդ ջան, էդ ներքևը հիշում եք, չէ, որ մի հատ գաղտնի բան բացեցիք սնդուկ ստե, էստե շորից է վերցնենք, չէ, ստե շոր չկա։ Ужас просто, բայց շորերը ուր տենա, կա գյուղացիները իմացել են այդ սնդուկների մասին։ Մի րոպե, եկեք քանդենք, էսի սխալ դրեցի։ Հիմա սրա ժամանակը չէ, եկեք արագի մեջ պիտի գնանք այդ, հələ մի վայրկյան, ժողովուրդ։ Դուք հիշում եք անցած մասում, որ մենք գնացել ենք մի հատ ինչ-որ շախտա կար այդտեղ։ Հը՞։ Կարող է այդ մարդը հիմա այդտեղ ա, բայց ես վախենում եմ, եկեք բաժանորդագրվենք ալիքին ու գնանք նայենք, մի հատ այդպես էս մեր դուռը լավ թող բաց մնա արագի մեջ, մենք պիտի ստեղից գնանք, ոչ էս ինչ ա։ Չհասկացա, լավ, արագի մեջ հենց հիմա մենք ստեղից գնում ենք այն շախտայի մոտ, ժողովուրդ, ու հələ տեսնենք, այդ մարդը այդտեղ է, թե ոչ։ Ըհը, հիմա գնում ենք, Ոտ, գնացինք, գնացինք, գնացինք։ Գնում ենք, գնում ենք, գնում ենք, գնում ենք։ Գնում ենք։ Արագ, արագ, արագ։ Էլի մի վայրկյան։ Ստե սնդուկը որ կարի թուղթ է, հա։ Էս ինչ է, էլի մի վայրկյան։ Մի բացիր։ Ժողովուրդ, եկեք բաժանորդագրվեք Ալեքին, դրեք ձեր լայքերը ու մենք բացենք, մտնենք, խնդրում եմ բոլորիդ։ Էլի մի վայրկյան, դուք, դուք, դուք։ Ով կա ստեղ, ես պաշտպանված եմ։ Ձայն չկա, ժողովուրդ, հələ եկեք մենք դուռը բացենք։ Հələ եկեք բացենք։ Ով կա ստեղ։ Ի վայ, ես ոնց մտնեց։ Ժողովուրդ, էս ինչ սնդուկ ա, խի մտնեց, բայց կայսի բացեմ, պայթենք։ Հələ գիրք։ Էլ մի րոպե։ Այ չէ, չենք պայթում, շատ լավ է։ Ոտ հələ գիրքը բացենք, նայենք, տենենք ինչ է գրված։ Գյուղը կառուցված է անեծքի վայրի վրա։ Ի՞նչ։ Անեծքի վայրի վրա։ Լավ, հələ, եթե ինչ-որ մեկը կարդա այս գիրքը, գիրը, այսինքն գիրը, ես ով ես անգրագետել, ладно, նա կանջատի անեծքը կամ ինքը կդառնա դրա մի մասը։ Ժողովուրդ, հələ մի վայրկյան, չեմ հավատում, չեմ հավատում, էս ինչ որ բան չես լավ արել։